ես վերջը ծնող եմ, ես 5-3 ուհեր եմ, ես կհասկնամ է 18-19 տարեկան ինչ պրոբլեմներ ունի այդ երեխեն, այդ սարեր կլող է, իրանց եկել եմ, որ կրնանամ մի քանի բան տանիմ, որ աստու առաջոգի ունիմ տալու, ներգապային տղս դիրկերում է, բայց ի գիտություն մեր քաղաքին հիշեք, ես իմ տղուս կողքը չեմ էր, դա ես ամեն մեկ իմ տղես է, բոլո, ծանգացած զինվոր իմ տղեքս են, 16 թվինել էր նույն ծևի, 20 թվինել էր նույն ծևի, ես տարբերություն չեմ տնել, ուրդեղ մեկի չեմ վիճակը լավ չէ, ես դեղ եմ։